մեզ միանալը հենց դա է արդյունք հենց դրա համար էինք մենք ծերել վիրազեկման ակցիան որը ես կարծում եմ ծառայել է նպատակին համոզված եմ որ առաջիկա օրերին ավելի են մարդիկ շատանալու ես մենք կարողանալու ենք իրերջո ասենք մեր նպատակին արտացել են մարդիկ եւ հասկանում եմ որ այլևս իրենք չեն ուզում ապրել այս իշխանությունների օրոք որտեղ այս իշխանությունները պարտություն բերող դիճումների գնացող իշխանություն են մեր պայքարը ապակենտրոն ցանցային պայքար է որը ի վերջո ինչ-որ մի փուլով պետք է միանա այո մայիսի 1-ին կարծում եմ մենք բոլորս կմիավորվենք եւ դուք տեսնում եք որ Երևան քաղաքում մարզերում ամեն օր ասում են տարբեր ուժեր հասկանում են երթեր ողոքի ակցիաներ ու այդ երթերին ողոքի ակցիաներին մասնակցում են տասնյակ հազարավոր մարդիկ այդ մարդիկը միավորվել որովհետեւ նպատակը մեկն է մենք Արցախի Հայաստանի եւ Հայաստանում եւ Արցախում ապրող արժանապատիվ քաղաքացու համար։ Միավորումը հայրենիքի փրկության ճակատի ֆորմատով։ Լավ չլսեցի։ Միավորումը հայրենիքի փրկության ձևաչափով է լինելու։ Լինում է թե այլ ձևաչափ։ Չէ, դա լրիվ այլ ձևաչափ, հա հայրենիքի փրկության այդ շարժումը։ Սա յուրաքանչյուր քաղաքացու հայի հարենասեր մարդու միավորումն է։ Սա քաղաքական ուժերի միավորում չի։ Մենք չենք ասում հայրենիք կուսակցություն, դաշնակցություն, հանրապետական, վերածվող, որևէ կուսակցական դրոշ չկա։ Ստեղ հավատացեք, դա ամենաքիչն է մեզ հետաքրքրում։ Ամենաքիչն է մեզ հետաքրքրում, որովհետև այդ երագույն դրոշը ծանզանելու մենք պաշտոնի համար կռիչ ենք կարող։ Մենք այդ երկու դրոշի մեկ տասնյակ հազարավոր նահանգներ ունեցել։ Ամբիցիա պաշտոն զավթելու կամ պաշտոն գրավելու։ Մենք եթե ունենանք նորմալ երկիր, նորմալ իշխանություն, կարող ենք ընդհանրապես չզբաղվենք նման գործունեությամբ։